Այս աշնանը եղանակային անոմալիաներ չգրանցվեցին, օդի միջին ջերմաստիճանը նորմային մոտ էր։ Նոյեմբերի 29-ին եւ 30-ին սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Դեկտեմբերի 1-ի գիշերը ջերմաստիճանը 4-ից 6 աստիճանով կնվազի, ինչից հետո ցուրտը կնահանջի։ Ամենատաք օրերը կլինեն դեկտեմբերի առաջին տասնօրյակում, օդը մայրաքաղաքում կտաքանա մինչև ցերեկը 8-ից 10 աստիճան, նախալեռնային գոտում 7-ից 9 աստիճան, լեռնային շրջաններում մինչև 4-ից 6 աստիճան տաքություն դեռևս ցերեկը կլինի։ Այնուհետև ջերմաստիճանը կրկին կնվազի, տեղումները նորմայից շատ կլինեն, իսկ լեռնային շրջաններում կձևավորվի կայուն ձյունածածկույթ։ Ինչ վերաբերում է հունվարին եւ փետրվարին, ջերմաստիճանը նորմայից 2-ից 3 աստիճանով բարձր կլինի։ Եվ քանի որ ձմեռը բավականին տաք է լինելու, չի բացառվում, որ Տավուշի հովիտներում, Սյունիքի հովիտներում, Արարատյան դաշտում առանձին օրերին տեղումները նույնիսկ դիտվեն անձրևի տեսքով։ Մայրաքաղաքում տեղումները հիմնականում անձրևի տեսքով կլինեն, սակայն չի բացառվում, որ նոր տարին դիմավորենք առաջին ձյան հետ։ Լուիզա Սուքիասյան, Նարեկ Եղիազարյան, Ժամը լրատվական։